Չի բացառվում, որ կլինեն ավելի ագրեսիվ սադրանքներ։ Հեգնական արձագանքեր արել Անդրանիկ Քոչարյանը, ասելով, որ հայակվեն չգիտեմ, բայց մայրակվեն գիտեմ ես։ Եթե դրա մասին խոսեր, օրինակ, մեր հարևան Սոնիկ Մորաքույրը, ես կհասկանայի, ինչպես կարող են այս պայմաններում բանջարաբոստանային կամ անասնաբուծական գործերով զբաղվել։ Հանրությունը օրտնում է նրա բերքը, օրտնում է նրա աճեցրած դդմիկը, վարունգը եւ այլն։ Աբսուրդի ժանրից է։ Ձեր մոտ ընդհանրապես կոգնիտիվ դիսոնանս էս ամենից չի առաջանում։ Ինձ մոտ ուղեղում կարճ միացումներ են տեղի ունենում։ Բարի ձեզ, հարգելի բարեկամներ, դուք դիտում եք Արմիգից հաղորդումը, ես Ռիփսի Մեջբեջյանն եմ։ Այսօր իմ հյուրը ազգային ժողովի նախկին պատգամավոր, համախմբում շարժման եւ հայակվե քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության անդամ Աննա Կոստանյանն է։ Տիկին Կոստանյան, շատ շնորհակալ եմ, որ հրավեր ընդունեցիք։ Հայակվեն արդեն մեծ թափով իրականացվում է։ Նախ կուզենամ ձեր գնահատական ընթացքի վերաբերյալ, որովհետեւ այսօրեն ես հակասական կարծիքներ, տեսակետներ եմ լսում, որ մեկ օրում պետք է հաջողացնեինք այդ 50,000 քվեն հավաքել, ինչ որ մի տեսակ դանդաղ է ընթանում, բան ձեր գնահատականը ո՞րն է։ Տենդենսը, այսինքն թիվը աճում է, այսպես եթե հակիրճ ասենք, բնականաբար սպասումները մարդկանց մոտ ավելի ուրճացված եւ մեծ պիտի լինեին, բայց այստեղ հաշվի չի առնվում, որ քաղաքացիական օրենսդրական նախաձեռնությունը, այսինքն նախաձեռնությունը կազմակերպում են քաղաքացիները, ովքեր այն ռեսուրսին չեն տիրապետում, ինչի որ տիրապետում է օրինակ իշխանությունը, որը կազմակերպում է մեկ օրում ամբողջ հանրապետությունով մեկ ընտրական process։ Նորմալ է քննադատությունները, օբյեկտիվ քննադատությունները, մտահոգությունները հաշվի առնելով նաեւ այն ենթատեքստը, որը դրված է այս նախագծի հետևում, դրանք տարբեր ընկալումներ պիտի մարդկանց մոտ առաջացնեն, սակայն պիտի ասեմ, որ մարդկանց հետաքրքրությունը, հետաքրքրվածությունը ավելի աճում է, որովհետև տեսնում են նախ առաջինը ներգրավվածությունն է մեծ, այսինքն հասարակության շատ տարբեր շերտեր են ներգրավում process-ի մեջ, եւ դա ոգևորություն է ինքնին առաջացրել, եւ այդ ալիքը արդեն մուլտիպլիկատիվ էֆեկտ է ստանում, այսինքն յուրաքանչյուր օր գնում է, ստորագրում է, տարածում է ցանցով, սա նաև իր ծանոթների շրջանում է հետաքրքրություն առաջացնում։ Այլ հարց է, որ մենք կարողանանք ողջ ընթացքում պահել այդ տենդենսը, թվերի աճը, ինչը որ բնականաբար բարդ է լինելու, առաջինը այն հանգամանքով պայմանավորված, որ սկզբում, երբ մենք մեկնարկային առումով բացել էինք մի քանի տեղ Երևանում, Երևանի վարչական շրջաններում, Գյումրիում, Վանաձորում, ադմինիստրատիվ առումով, վարչական առումով ավելի հեշտ կառավարելի էր։ Հետո սկսեց տարածվել արդեն բոլոր մարզերում, այս գրեթե բոլոր մարզերում ունենք ներկայացվածություն։ Բնականաբար սա կոորդինացնելու, կառավարելու եւ վերահսկելու միտումը ավելի դժվարացնելու է մեր ամբողջ գործընթացը, բայց ոնց որ ասում են, ամեն ինչ վերահսկողության տակ է գտնվում։ Հուսանք, որ տարբեր կողմերից տեղացող հարվածները, ինչը որ նույնպես սպասելի էր, այսինքն որպես հաշվարկված ռիսկ, մենք մեր աչքի առջև ունեցել ենք այդ ուրեմն հարվածները, որևէ կերպ չեն կարողանա վնասել մարդկանց ոգևորությանը։ Շատ կարևոր է, որովհետև այս հաջողությունը ոչ միայն նախաձեռնող խմբինն է, որովհետև նախաձեռնող խմբում շատ տարբեր մարդիկ կան, անկախ քաղաքական հայացքներից, անկախ իրենց ոլորտից, մասնագիտական ունակություններից, որպեսզի չհիասթափվեն, եւ այդ հիասթափությունը, ինչպես որ տենդենսը հետաքրքրության, լինելու է էլի բազմապատկող էֆեկտով։ Դեռ կխոսենք, հա, հակակարողչության մասին հայակվեի դեմ, բայց կխնդրեմ ասել, թե այս օրերին քվեարկության ընթացքում սադրանքներ տեղային բնույթի եղել են, թե չեն եղել։ Գիտեք, բնականաբար որևէ կերպ չենք կարող հույս տալ, բայց դրանք այնքան փոքր չնչին եւ անեական իրավիճակներ են եղել, որ նույնիսկ ուշադրություն կենտրոնացնել դրա վրա անհրաժեշտություն չի եղել։ Վերջերս, այսինքն օրերս, վերջին 2 օրվա ընթացքում նման փաստեր, այսինքն որպես սադրանքի դրսևորում տեղի են ունեցել, մենք պարզապես դրան վերաբերվում ենք շատ հանգիստ, որովհետեւ ոնց որ ժողովրդական խոսքն ասում
ասում 1000 մարդ 1000 բնավորություն, յուրաքանչյուր տեղում հնարավոր են այդպիսի իրավիճակներ ստեղծել։ Մենք ունենք առանձին արձագանքման խումբ, որը հետաքննական աշխատանք պիտի իրականացնի յուրաքանչյուր դեպքով գնալով, պարզելով, թե ինչ է կոնկրետ տեղում կատարվել, որպեսզի հնարավորինս նաև անխոցելի դարձնենք պրոցեսը։ Չի բացառվում, որ կլինեն ավելի ագրեսիվ սադրանքներ, ինչու չի բացառվում, որովհետև որքան թափ է հավաքում նախաձեռնությունը, որքան հետաքրքրությունը մեծանում է, այնքան բնականաբար իշխանությունը առաջին հերթին սկսելու է խառնվել իրար, իր համար որպես ռիսկ գնահատի, հա, նախաձեռնության այս թափը, և փորձի գործի դնել բոլոր հնարավոր մեթոդները, որպեսզի խանգարի նաև պիտակավորում կամ բից սփռի նախաձեռնության վրա, ինչը որ ի սկզբանե փորձում էին թեթև ձևով հանել, հիմա արդեն ավելի ագրեսիվ։ Այո, ավելի ակնհայտ հիմա կա այդ հակակարողջություն, և անդրադառնանք այդ գնահատականներին, օրինակ ԿՊԱ-ականներն ասում են, որ հայակվեն կարող է ունենալ մեկ քաղաքական հետևանք, և դա ռազմական ագրեսիան է, որովհետև ամեն մարտով գնում և ստորագրում է հայակվեն, իր ստորագրությամբ արձակում է Ադրբեջանի ձեռքերը, և Ադրբեջանը կգա ու պատերազմ դրանից հետո կհայտարարի Հայաստանի և Արցախի, կլինի նոր պատերազմ։ Ինչ կասեք այս գնահատականին։ Սրան շատ պարզ, շատ պրիմիտիվ և շատ տրիվիալ պատասխան տա։ Ուրեմն, եթե սա ասեին այն շրջանակները, այն քաղաքական միավորները, այն քաղաքական անձինք, որոնք ավելի ընդդիմադիր կեցվածք ունեն և ռեալ մտահոգություն են հայտնում, մի փոքր ավելի հասկանալի կլիներ, բայց սա ասում է իշխանություն, մի ռեժիմ և ռեժիմի ներկայացուցիչներ, ում օրոք սանձազերծվեց պատերազմ 2019 թվականին Արցախում իրենց ղեկավարի կողմից հայտարարվեց Արցախը Հայաստան է և վերջ, դրանով իսկ արդեն սանձազերծելով և բացազատելով Ադրբեջանի ձեռքերը, հետո ունեցանք 2020 թվականի 44-օրյան, որին հետևեց 21 թվականի նորից դեպքերը շարունակական ոչ միայն Արցախում, այլ արդեն Հայաստանի ինքնիշխան տարածքում, Հայաստանի տարածքները գրավվեցին, պաշարվեցին ադրբեջանական զորքերի կողմից, և մինչև օրս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները սովորական ճանապարհով չեն կարողանում Գորիսից գնալ Կապան միայն այն պատճառով, որ ադրբեջանական զորքը գտնվում է այնտեղ, և վիճարկելի տարածքների հարցեր են բարձրացնում, որոնք ի սկզբանե որևէ կերպ որևէ մեկի մտքով չեր անցնի։ Հետևաբար իշխանության այդ շահարկման թեզը շատ պրիմիտիվ թեզ է, պատերազմը չի դադարել։ Իրենց ճակերտավոր հրադադարի նոյեմբերինի հայտարարությունից հետո, որը ըստ էության կարելի է դիտարկել որպես հրադադարի հայտարարություն, նույնիսկ այդ հրադադարի եռակողմ հայտարարության կողմերից առնվազն Ադրբեջանը չի պահպանում պարտավորությունները, և մենք ունեցանք Ջերմուկի դեպքերը 200-300 զո, նույնիսկ թիվը հստակ չէ, որովհետև անուններ հրապարակված չեն, և այդքանով հանդերձ նրանք համարձակում են ասել, թե սա պատերազմ է հրահրելու։ Բնականաբար սա իրենց համար շահարկման ամենահեշտ և ամենալավ տարբերակն է, որպեսզի մեր հասարակությանը կարողանան վախի մթնոլորտում պահել։ Այսօր մենք տեսնում ենք մարդիկ հենց այս հանգամանքով, նաև այս փաստարկով պայմանավորված, իրենք իրենց հարց են տալիս, բայց իրոք կարող է, և ոչ ոք հակադարձ հարցը չի տալիս, բայց պատերազմը չի դադարել։ Մենք շարունակական սողացող պատերազմի պայմաններում ենք ապրում, և Արցախն էլ Դամոկլյան սուրը Արցախի գլխին կախված։ Որպես հիմնավորում, Տիկին Կոստանյան, կներեք, որպես հիմնավորում ԿՊԱ-ականները բերում են հետևյալը, որ բայց ինչու խորհրդարանական ընդդիմությունը մի այդպիսի օրենսդրական նախաձեռնությամբ հանդես չի գալիս, թող բերի Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելը քրեականացնող օրենսդրություն, նախագիծ օրենսդրական, դա չի անում, որովհետև գիտի, որ դրանով պատերազմ են հրահրելու։ Գիտեք, այս տեսակ հարցերը, որ հատկապես վերջին օրերին բարձրացում են, ինձ մոտ մեկ-մեկ տպավորություն է ստեղծում, որ մանկապարտեզի երեխաներն են այդ հարցերը բարձրացնում, ասենք հիշում եմ իմ երեխաներին 4-5 տարեկանում, ովքեր մոտավորապես նմանատիպ բնույթի հարցեր էին բարձրացնում, շատ պարզ է,
Որովհետև 2021 թվականի խորհրդանական արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո ընդդիմությունը, որը այսօր մանդատներով նստած է խորհրդանում, գրեթե ոչ մի կերպ չի կարողացել ոչ մի նախագիծ առաջ տանել։ Հետևաբար ինչու՞ էր լինելու անհրաժեշտությունը հերթական նախագիծը բերել ընդդիմության ձեռքով, հենց միանգամից այո տորպեդահարել և դարձնել հերթական շարքային անիմաստ մի հարց, որը քննարկման տեղ պիտի ունենա ազգային ժողովում ու մոռանալ դրա մասին։ Այստեղ շատ կարևոր է ամբողջ գործընթացը, որ տեղի է ունենում, այսինքն այն մարդիկ, ովքեր մի փոքր քաղաքական հոտառություն և պատկերացումներ ունեն, ինչի մասին է քաղաքականությունը, կարող են հասկանալ այս նախագծի բուն էությունը, նպատակները։ Քաղաքական հայկական քաղաքական դաշտի ամուր պայմաններում սա զարգացրել է մի process, որտեղ ներգրաված են քաղաքացիները Հայաստանի Հանրապետության հավասար իրավունքներով ունեն հնարավորություն արտահայտելու դիրքորոշում Արցախի վերաբերյալ, եւ այդ դիրքորոշմամբ իրենք ուղղակի բռնում են այն ձեռքը, որը փորձում է Արցախը հանձնել Ադրբեջանին։ Այսքան բան, եթե գեղարվեստական ձևով փորձենք նկարագրել։ Ես հետևել եմ այսօրերին քաղաքականների արձագանքներին Հայակվեի հետ կապված, դրանցից մի քանիսին կուզենամ անդրադառնալ, մասնավորապես առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը լրագրողներին ասաց, չեմ լսել Հայակվեի մասին, չեմ էլ հասկանում խոսքը ինչի մասին է, ինձ հետաքրքրում է, գուցե լավ աշխատանք չի տարվել, այդ քաղաքացուն չի հասել դեռ Հայակվեին ինչի մասին, ընդհանրապես ինչի համար է, գուցե պետք է հասկանալ, գնա մարդը ստորագրի։ Նորից այսպես մի փոքր գեղարվեստորեն ասեմ, ուրեմն հայկական քաղաքական դաշտում հաշվի առնելով զանգվածային լրատվամիջոցների առկայությունը, թե որ միջոցը որթևին է պատկանում, ովքեր են հետևում, ընդհանրապես լուրերը կայծակնային արագությամբ են տարածվում և բնականաբար իշխանության որևէ ներկայացուցիչ չէր կարող զերծ մնալ Հայակվեի մասին տեղեկություններից, եթե դրա մասին խոսեր օրինակ մեր հարևան Սոնիկ Մորաքույրը, ես կհասկանայի, որովհետև Սոնիկ Մորաքույրը չի օգտվում Facebook-ից կամ օրինակ չի նայում զարգացած ինչ-որ հերոստացած ինֆորմացիա։ Հա, իրականում մենք այդ խնդիրը ունենք, այսինքն ամբողջ հանրապետությունով մենք ապահովել համընդհանուր ծածկույթ, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի տեղեկացված լինի, որովհետև մենք գիտենք հանրային հեռուստաընկերությունը լրիվ այլ իրականություն է ցույց տալիս Հայաստանի գյուղերին, որտեղ մարդիկ իրապես տեղեկացված չեն, բայց սրա մասին խոսում է մի քաղաքացի, որը պաշտոնյական դիրք է զբաղեցնում և բացառվում է, որ այդ, այսինքն սրանով ինչ էր ուզում ասել, որ Հայակվեն այնքան չնչին նախաձեռնություն է, որ տեղեկացված չէ, թե ինքը այնքան շատ աշխատում է առավոտից երեկո, որ Հայակվեի մասին չի լսել, հիմա կարող է որոշել դրանցից որ մեկն է։ Ամեն դեպքում, որպես քաղաքացի, իր դիտարկումը մենք հաշվի կառնենք, մեր աչքի տակ կունենանք և կփորձենք քարոշչությունը ավելի ուժեղ և ինտենսիվ ձևով իրականացնել։ Հայակվեի հետ կապված հեգնական արձագանքեր արել Անդրանիկ Քոչարյանը, ասելով, որ Հայակվեն չգիտեմ, բայց Մայրակվեն գիտեմ ես, ոնց որ ծաղրական, հա, բնույթի մտահոգություններ ունեն Հայակվեի հետ կապված, դրա համար են, որ այսպես փորձում են վանել այդ թեման իրենցից։ Շատ հետաքրքիր բան ասեցիք, մոտավորապես մեր հարևան Սոնիկ Մորաքրոջ օրինակով ես էլ անտեղյակ էի սույն պերսոնաժի այդ արտահայտությունից, բայց չեմ զարմանում։ Ինչու, որովհետև այս մարդիկ մինչև օրս, նկատի ունեմ ազգերի, ես չեմ խոսում դեռ կառավարության կազմում ընդգրկված անձանց մասին, ովքեր որոշակի զսպվածություն ամեն դեպքում պահպանում են, բայց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աթոռները զբաղացրած անձինք, առնվազն դրանց ծանրակշիռ մեծամասնությունը 2018 թվականից է այդ աթոռները զբաղեցնում, մինչև օրս չեն գիտակցում իրենք ինչ առաքելություն ունեն և ինչի համար են այդ աթոռները անիմաստ զբաղեցրել։ Ընդվորում հանձնաժողովի նախագահ պաշտպանության և ամբողջ։ Այո, այսինքն մարդ, որը պատասխանատվության կրկնակի ավելի շատ չափաբաժին ունի, ենթադրվում է, որ պիտի ունենա, նաև որևէ բար արտաբերելուց, հայտարարելուց պիտի հասկանա, որ այսինքն ինքը կամայական ձևով չի արտահայտվում, ինքը ներկայացում է ժողովրդի ինչ-որ հատվածին, եթե իրոք այդպես է տեղի ունեցել ընտրությունները, այո, որի միջոցներից ինքը աշխատավարձ է ստանում, և առնվազն գոնե ոչ միայն այդ միջոցների, այլ այդ միջոցների տիրապետող քաղաքացիների հանդեպ պիտի ունենա հարգանք և ավելորդ բարակապակցություն
ներ արտահայտություններ թույլ չտա, որովհետև այդ քաղաքացիները, որոնց մի մասը այս նախաձեռնության հեղինակներն են, նաև այդ քաղաքացիների միջոցներից է սնվում Անդրանիկ Քոչարյանը. Երկրորդ հանգամանքը, թե ինչու են հեգնական ձևով արտահայտվում, սա նաև վախից, երբ որ մարդ սկսում է կտրուկ շարժումներ անել, ինքնապաշտպանական ազդակներ ուղարկել, հասկանում ես, որ ռիսկեր է տեսնում, բնականաբար ռիսկեր է տեսնում նախաձեռնության մեջ, օրորի այն մեծանում է, ավելի ընդգրկուն և ներգրավող է դառնում, և հայ հասարակությունը այս նախաձեռնության շնորհիվ արտնություն է ապրում, ես չեմ վախենա ասել, համարձակ ձևով կարող եմ հայտարարել, և այստեղ մեր աշխատանքն է շատ կարևոր, որպեսզի հնարավորինս փորձենք թույլ չտալ այդ վարկաբեկող միջոցներով փորձեն հերթական քաղաքական քաղաքացիական դիրքորոշում արտահայտող նախաձեռնությունը փչացնել, և շատ աշխատանք կա անելու, բայց ի ուրախություն ոչ նախաձեռնության անդամների, նաև ինձ որպես քաղաքացու, հա, որովհետև ես ոչ թե հույսեր եմ կապում, այլ կոնկրետ այս նախաձեռնությամբ տեսնում եմ որոշակի ելքեր ստեղծված իրավիճակից, ինձ համար սա կարևոր է և արժանապատվության և պատվի հարց է դարձել, որպեսզի ամեն գնով փորձեմ ավելի ընդգրկուն դարձնել նախաձեռնությունը։ Իշխանությունները սա փորձում են ներկայացնել շուշարքային աթոռակռիվ, և դա կարծես թե նրանց հաջողվում է ինչ-որ զանգվածի շրջանակներում, հա, որոնք հավատում են, այսպես երկրպագում են այս իշխանություններին, մասնավորապես պաշտոնատար անձանցից Ռուստամ Բադասյանը ասել էր, որ չեմ ստորագրելու հայակվեմ, որովհետև իրական հայրենասիրությունը չպետք է շփոթել կեղծ հայրենասիրության հետ, էլի մոտավորապես այսպես։ Շատ ծանոթ տեքստեր են, այդ տեքստերը մենք և մասնավորապես ես, որպես քաղաքականության մեջ կարճ ճանապարհ անցած մարդ, հիշում եմ 2018-ից առաջ նույնիսկ, երբ որ հայրենասիրություն տերմինը ոչ միայն ոտնահարվում էր, հարվածի էր, հարվածներ էր հասցվում շատ մարդկանց, ովքեր իրապես հայրենասիր են, և դա միայն բառերով չէր արտահայտում, կենացային մակարդակում չէր արտահայտում, համարում էին, որ դա փուչ ձևակերպում է, և կենացային, այո, կենացային արտահայտություն է, և դրա հետևում իրական գործ ու գործունեություն չկա։ Տեսեք, հայակվե նախաձեռնությունը շատ կոնկրետ գործողություն է, եթե մենք սրա մասին սոցիալական մեդիայի տիրույթում միայն խոսեինք, ինչ-որ ֆլեշմոբեր անեինք, ակցիաներ անեինք, և պարզապես առցանց ստորագրահավաքի ձևաչափով առաջ տանեինք, կարելի էր ասել ժողովրդական խոսքով կսկծու փառկացում մեր հոգու հանգստության համար ինչ-որ բան անում ենք, բայց սա շատ կոնկրետ աշխատանք է, աշխատանք է առաջին հերթին մարդկանց հետ, աշխատանք է, այսինքն այն աշխատանքն է, որը օրինակ պետք է պարտավոր են անել ազգային ժողովի պատգամավորները շարունակական ձևով, ոչ նախընտրական շրջափուլում, այլ իրենց գործունեության ամբողջ ընթացքում դռնեդուռ ընկնելով, մարդկանց հետ համայնք-համայնք, գյուղ-գյուղ, քաղաք-քաղաք շրջելով, մարդկանց հետ զրուցելով, փորձելով բացատրել որևէ բան, խնդիրներ հավաքելով ու պարզապես լսելով. Հիմա մենք սա ենք անում, ինչը բնականաբար անվարան և անբեկանելի արդյունք է տալիս, որովհետև ի վերջո երկխոսության ընթացքում հնարավոր է դառնում մարդկանց մոտ ցրել և ջարդել բոլոր այն կեղծ թեզերը, որ սոցիալական ցանցերի միջոցով տարածում է իշխանությունը, այդ անպատասխանատվությունը, անտարբերությունը, նաև պարտվողականությունը, որը ամուր ձևով սերմանել են մեր ժողովրդի հասարակության մեջ, որ այլևս ելք չկա, բայց կա, որովհետև թշնամին վախենում է հենց այդ համախմբվածությունից, եթե քաղաքացիները և ժողովուրդը ինչ-որ պահի միավորված ձևով կամ կդրսևորի և որևէ գործողություն կասեցնի, սա թշնամու համար ամենամեծ վախն է, որ կարող է լինել։ Խոսացիք պատգամավորների մասին, խորհրդարանական ընդդիմության մասին, բայց կա սրա հակառակ մտահոգությունը, որ երբեմն ավելի լավ է իրենք չխառնվեն, մի տեսակ չհեղինակազրկելու համար, որովհետև
Գիտեք, ինչքան էլ օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով իշխանություններին հաջողվել է որոշ դեմքերի, որոշ կերպարների ասոցացնել կորումպացված, թալանչի, ինչ-որտենց չինովնիկների կերպարների հետ։ Ու երբ որ նրանք գալիս են ու խոսում են հոգուտ հայակվեի, մի տեսակ տպավորություն է, որ իրենք հենց այդ աթոռակռիվն են անում, մարդիկ մի տեսակ խուսանավում են այլևս հայակվեից։ Դուք նման մտավախություն չունեք, որ կհեղինակազրկվի որոշ դեմքերի խառնվելու պարագայում։ Տեսեք, աթոռակռվի վերաբերյալ նախ իրականում այս կեղծ թեզը, որը շատ լավ նորից մեր ժողովրդի մեջ մտցրել են, ասենք ոնց են պատկերացնում մարդիկ, մտնել քաղաքական պայքարի մեջ առանց հավակնելու եւ առանց հավակնություններ ունենալու, որ եթե դու ունես որևէ ծրագիր նպատակ, բնական է դու հավակնում ես որևէ աթոռի, որպեսզի այդ լիազորությունը ստանձնես եւ իրականացնես այն ծրագիրը, որի մասին խոսում ես եւ համոզում ես քաղաքացիներին։ Հետևաբար աթոռակռվի մասին այս կեղծ թեզն էլ պետք է պարբերաբար ջախջախել, որովհետև ասենք դա անիմաստ ինչ-որ շահարկման թեմա է։ Մտահոգությունները իրականում այո, իրավունք ունեն տեղ գտնել, որովհետև ոնց որ ասում են էլի ժողովրդական խոսքում, անծուխ կրակ չի լինում, օդից չեն այդ մտահոգությունները, որ գուցե ինչ-որ քաղաքական գործիչներ, ովքեր ակտիվություն ցուցաբերեն նախաձեռնության հանդեպ, նախաձեռնությունը վարկաբեկվի, բայց ես ուզում եմ հիշեցնել միևնույն ժամանակ նաև առիթը չտալ իշխանությանը քննադատության եւ ավելի շատ տեղ վերցնելու շահարկելու այս թեման։ Ամեն դեպքում ես ոչ մի օդիոս կերպար չեմ տեսել, որ գնացել եւ ստորագրել է նախաձեռնության համար, բայց կան քաղաքական գործիչներ, այդ թվում նաեւ տիտղոսային ընդդիմության մի շարք ներկայացուցիչներ, ովքեր որպես քաղաքացի են իրենց քաղաքացիական դիրքորոշումը արտահայտել։ Հիմա օրինակ մենք ինչ պիտի անենք, պիտի ասենք դու մի գնա, իհարկե ոչ, այդ մարդիկ առաջին հերթին ՀՀ քաղաքացի են եւ իրենց դիրքորոշումն են արտահայտում, երկրորդը գիտակցում են որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչներ, թե այս նախագիծը իրենից ինչ է ներկայացնում, քաղաքական կշիռը սա սրա որն է, քաղաքացիական դրսևորման կարևորությունը որն է, հետևաբար նաև իրավունք ունեն կարծիք արտահայտելու եւ նաեւ որպես դիրքորոշում իրենց դիրքորոշումն արտահայտելու։ Տիկին Կոստայան, տեսեք, մի կողմից մենք նեղանում ենք մեր ռազմավարական գործընկերոջից, որ Սուսի Աղավնոյի Բերձորի այդ հանձնման հետ կապված, այսպես ասած Արցախի շրջափակման հետ կապված, ռուսները իրենց չեն ահում ոնց որ մենք ենք ուզում, կամ Զախարովան հայտարարում է, որ դա Երակոմ համաձայնագրով է ձեռք բերվել այդ պայմանավորվածությունը։ Մենք նեղանում ենք Ամերիկայի դեսպանից, որը տեսնում է Արցախի ժողովրդի ապրելու հնարավորությունը Ադրբեջանի կազմում, բայց մենք չենք նեղանում օրինակ վարչապետի տիկին Աննա Հակոբյանից, որ այս վատթարագույն օրերին, երբ որ երկիրը պետականություն կորցնելու վտանգի առաջ է կանգնած, ինքը ինչ-որ բանջարաբուծական, ինչ-որ ֆոտոշարք ասեմ, ֆոտոշուտ ասեմ, այդպիսի շարք է հրապարակում, ու տակը տեսնում ես հանրությունը օրտնում է նրա բերքը, օրտնում է նրա աճեցրած դդմիկը, վարունգը եւ այլն։ Ձեր մոտ ընդհանրապես կոգնիտիվ դիսոնանս էս ամենից չի առաջանում։ Ինձ մոտ ուղեղում կարճ միացումներ են տեղի ունենում իրականում, եւ ես աշխատում եմ ընդհանրապես Facebook-յան այդ unfollow կոճակը սեղմեմ, իրենց ուշադրություն չդարձնեմ, որովհետև սա էլ է օրակարգ, որը թելադրում են իրեն, փորձելով շնղել։ Եթե ուշադրություն դարձնենք, նմանատիպ դրվագները միշտ մեջտեղ են գալիս այն ժամանակ, երբ որ ինչ-որ լարված իրավիճակ է, բանակցային առումով, միջազգային հանդիպումներ պիտի լինեն, եւ սա շատ լավ մտածված եւ տարածված տեխնոլոգիա է, բայց իրականում տեխնոլոգիայից շատ այս մարդկանց մոտ ապրումակցում գոյություն չունի։ 200 օրի ես արդեն հաշիվը կորցրել եմ, ինձ մոտ արդեն տպավորությունն է, որ մի ամբողջ հավերժություն, ես Արցախում չեմ եղել եւ այնտեղ իմ ընկերները այդ մի ամբողջ հավերժություն շրջափակման մեջ են, իրենք այդ ապրումակցումը չունեն, զգացողությունը զգացում են, որ այնտեղ Հայաստանի հայի հետ կապված մարդիկ են, ուրիշ մարդիկ չեն, այլ ազգի ներկայացուցիչներ չեն, եւ իրանք բոլորովին հետաքրքրված ու մտահոգ չեն նրանց ճակատագրով, եթե մի օր նույնիսկ մենք առավոտյան արթնանենք, աստված մի արասե, աղետալի ինչ որ նորություններ իմանանք, նույնիսկ այս առումով ես ավելի քան վստահ եմ, որ չեն ունենալու, շարունակելու են չունենալ։ Այս մարդիկ համամարտկային արժեքների զուրկ մարդիկ են, հետևաբար քննարկել, թե ինչպես են կարողանում արդյոք մեզ մոտ ընկալումներ
տարօրինակ չեն արտանում, թե ինչպես կարող են այս պայմաններում բանջարաբոստանային կամ անասնաբուծական գործերով զբաղվել եւ դրա մասին Facebook-ում ու չգիտեմ էլ որ ցանցերում ցույց տալ, ինձ մոտ զարմանք չի առաջացնում։ Նրանք, եթե ես ընդհանրապես հատկապես տեսախցիկի առաջ նման բառ չէի թույլ տա, բայց ուրիշ բառ այստեղ չի կարող տալ, թքած ունեն։ Նրանք թքած ունեն Արցախի ժողովրդի վրա, Արցախի վրա եւ նույնիսկ ասեմ Հայաստանի ինչ որ հատվածների վրա, որտեղ էլի մարդիկ են ապրում։ Եվ գիտեք ինչ, սրանով նրանք ուզում են նորմալ բնականոն իրողություն որպես ցույց տալ, որ սա շատ նորմալ է, որ միտեղ կարող են զոհվել սահմանին մարդիկ, մյուս տեղում մարդիկ կարող են պաշարված մնալ եւ Ադրբեջանը ամենօրվա ռեժիմով կարող է սպառնալիքներ տեղալ եւ արդեն պետական մակարդակով կարող են լուրեր տարածել, եղանակի տեսություն ցուցադրել, որտեղ Հայաստանի մի շարք տարածքներ, այդ թվում Երևանը, ներկայացվում են որպես արևմտյան Ադրբեջանի մաս, սա նորմալ է իրենց դեպքում, իրենց պարագայում եւ սրան սովորեցնում են պարզապես։ Այստեղ շատ կարճ ձևակերպում կա։ Այս իշխանությունը թուրք-ադրբեջանական դրածո իշխանություն է եւ վերջ։ Եվ մենք ամեն օր ականատես ենք լինելու նմանատիպ իրողությունների, ինձ համար անթույլատրելի վարքագծի դրսևորումներ։ Եվ այնքան ժամանակ ենք դրանց ականատես լինելու, քանի մենք ինքներս համակերպում ենք այս իշխանության գործելակերպի հետ։ Այսքան բան։ Տիկին Կոստանյան, այս օրերին Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը հայտարարությամբ հանդես եկավ, որ թող 3 ամիս լրի Փաշինյանը թույլ տա ինձ տալ լիազորություն, ես բանակցություններ վարեմ դիվանագետների հետ եւ բեկում կմցնեմ գործընթացում։ Ինչ են սրան պատասխանում ԿՊԱԿ-ներ, ես պիտի ընթերցեմ ուղակի, որովհետև չեմ կարող այդքանը ճշգրիտ ձևակերպել, ոնց որ իրենք են արձագանքում։ Օսկանյանի մազերը միշտ ծանրված չեն, ուզում է տպավորություն ստեղծի, թե ինքը հոգսաշատ է, խառն է, շտկող էր, թող իր ժամանակ շտկեր։ Ընդհանրապես այս դիսկուրսը մարդը ինչ է առաջարկում ու ոնց են ԿՊԱԿ-ները արձագանքում, էլի դուք ինչ կասեք, եւ առհասարակ հնարավոր է բեկում մտցնել Արցախի բանակցությունների գործընթացում, թե սա ֆանտաստիկայի ժանր է այլևս։ Ձևակերպումներին, եթե հակիրճ, աբսուրդի ժանրից են։ Նորից էս մարդիկ մանկապարտեզի երեխաների պես, ես նույնիսկ ասեմ, իմ երեխաները մանկապարտեզում շատ ավելի հասուն եւ սթափ արտահայտություններ էին անում, քան էս մարդիկ։ Իրանք չեն գիտակցում, իրանք որտեղ են։ Եվ իրենք միտումնավոր շեղում են կարևոր գործընթացից եւ նաեւ մարդկանց մոտ, օրինակ Օսկանյանի կամ Օսկանյանի պես մի շարք այլ գործիչների լուրջ առաջարկները, որովհետեւ երբ որ իրենք նման հիմարություններ են գրում Facebook-ում, դուրս են գալիս ազգային ժողովի ամբիոնը ապականում են, պղծում են, որովհետեւ այդ ամբիոնը ժողովրդի հավաքական կարծիքը արտահայտելու ամբիոն է եւ ինձ համար օրինակ սրբացված, այսպես անկալումները միշտ առաջացրել, զգուշորեն մոտենալ, որովհետեւ այդտեղից պիտի հնչի ժողովրդի համար կարծիք։ Իրանք չեն գիտակցում։ Ինչ վերաբերում է արդյոք հնարավոր է բեկում մտցնել, իմ խորին համուզմամբ հնարավոր է։ Ես որքան ուսումնասիրում եմ միջազգային փորձը, տարբեր երկրների փորձը, Արցախի հարցը որևէ կերպ ինչ որ նմանություններով կարելի է տարբեր երկրների օրինակի հետ համեմատել, բայց Արցախի հարցը տարբերվում է այնքանով, որ բոլոր իրավական հիմքերը շատ ամուր են։ Եվ այդ իրավական հիմքերին է այսօր հարված հասցվում այս իշխանության ձեռամբ, որովհետև այս իշխանությունը առնվազն տասնյակ տարիներ պատրաստվել է այս պրոցեսին տորպեդահարելու եւ Արցախը Ադրբեջանին հանձնելու համար։ Չեմ ուզում մտնել դավադրապաշտական թեմաների մեջ, բազմաթիվ ապացույցներ կան, իրողություններ, ոչ միայն Հայաստանում տեղ գտած, այլ Հայաստանի սահմաններից դուրս, բայց նորից ասեմ, իմ խորին համոզման բեկում հնարավոր է մտցնել։ Այսինքն հակված եք այն տարբերակին, որ նրանք արտերկրյա գործակալներ են, նրանց պատրաստել են տարիներով այսօրվա համար։ Գիտեք, գործակալ պարտադիր չէ լինել, պարզապես կարելի է որևէ երկրում գտնել մարդիկ, ովքեր որ ունեն ինչ-որ հետաքրքրություններ։
Նյութական, այո, նյութական, իսկ այս մարդիկ, այս մարդկանցից շատերը առնվազն, տարիներ շարունակ հետևում են իրենց գործունեությանը. Սրա համար եմ միշտ ասում, պետք է քաղաքականության մեջ շարժվող որևէ սուբյեկտի յուրաքանչյուր քայլին գործողությանը առած արտահայտությանը միշտ հետևել, համադրել եւ հասկանալ արդյոք նպատակները ազնիվ են թե ոչ։ Իրենց պարագայում իրենք երբևիցե չեն թաքցրել։ Իրենք բացարձակ ատելություն ունեն Հայաստանի Հանրապետություն ընդհանրապես իրավական սուբյեկտի հանդեպ եւ այդ ատելությունը այսօր դուրս է հորդում։ Բեկում կարող է մցվել այս հարցում, Արցախի հարցում, ընդհանրապես հերանեկարների հարցում, միայն այն ժամանակ, երբ որ այս իշխանությունը հեռացվի։ Այս իշխանության պարագայում բացառվում է Բեկում մցնել։ Նույնիսկ Վարդան Օսկանյանը, որը ես ուզում եմ մտածել, որ ամենաազնիվ մղումներով փորձում է օգտակար լինել, երբեմն իր արած հայտարարությունները նաև ինչ-որ առումով շատ հակասական ընկալումներ են առաջացնում, օրինակ ին որպես քաղաքական գործչի մոտ, որովհետև առնվազն նաև բազմամյա փորձ ունեցող մարդ Հայաստան ինչ-որ շրջանում Հայաստանի գլխավոր դիվանագետը լինելով, ամբողջ աշխարհի մասշտաբով շփվելով միջազգային գիգանտների հետ, նա պետք է գիտակցեր, որ այս իշխանության ամենա կարկառու ներկայացուցիչը ոչ միայն չունի այդ հմտությունները, շատ լավ հասկացանք, չունի ունակություններ, հմտություններ, բանակցությունները վարելու իշա Հայաստանի Հանրապետության, այլ այդ մարդը նպատակ չի հետապնդում, պարզապես նպատակ չի հետապնդում։ Եվ միամտություն է կարծել, որ կարելի է Նիկոլ Փաշինյան վարչապետով հանդերձ փորձել իրեն մի որոշ ժամանակ զերծ պահել ակտիվ բանակցային պրոցեսից եւ որևէ դիվանագետ կարողանա, որովհետեւ ի վերջո այդ դիվանագետը այս վարչակազմի, այս վարչակարգի քաղաքական գիծն է առաջ տանելու։ Այդպիսի պաշտոնյաներ էլ կան, ովքեր որ չգիտեմ միամտաբար թե պլանավորված ձևով կարծել են, որ կարող են Բեկում մցնել, եթե իշխանությանը ձեռք մեկնեն չակերտավոր օգնելով պետությունը դուրս բերել ինչ-որ իրավիճակից, սա միամիտ ընկալում է, որով փորձում են ուղղակի ժողովրդի աչքերը փակել։ Վերջում մեկ հարց Կարմիր գծից դուրս, որը սովորաբար անձնական բնույթի հարց է լինում, Տիկին Կոստանյան, երբ որ Էդմոն Մարուկյանը նշանակվեց հատուկ հանձնարարություններով դեսպան, ես հիշում եմ ձեր հայտարարությունը, դուք լքեցիք ուսակցությունը միանգամից հայտարարելով, որ չեք պատկերացնում գործող իշխանությունների հետ որևէ համագործակցություն եւ այդ նշանակումը չի կարող բերել որևէ դրական ազդեցություն երկրի համար։ Հիմա 1 տարուց ավելի է Էդմոն Մարուկյանը այդ պաշտոնը զբաղեցնում է, իրեն դրսևորել է այս կամ այն կերպ, ինձ հետաքրքրում է նախ դուք ինչ հարաբերություններ այսօր ունեք Էդմոն Մարուկյանի հետ, դուք փոխել եք ձեր տեսակետը, թե նա կարողացել է այդ պաշտոնը ստանձնելով, այսպես սարեր շուրտալ բանակցություններում կամ Արցախի հարցում, թե միայն իր անձնական բարեկեցությունն է այդ նշանակմամբ բարելավել։ 1 տարի փաստորեն, նույնիսկ չէի էլ ֆիքսել, որ արդեն այդքան ժամանակ է անցել։ Այո, 2022-ի մարտից։ Այո։ Բացարձակ որևէ կոնտակտ չկա։ Ցավալի այն առումով, որովհետև ի վերջո թիմի համահիմնադիր եմ, այսինքն կուսակցության համահիմնադիր եմ եղել և ստեղծվելուց եղել եմ 200 պատվիրակներից մեկը և փորձել եմ իմ հնարավորության սահմաններում կուսակցաշինությամբ զբաղվել այնքանով, որքանով, չեմ ուզում մեծ բաներ ասել, որ այս եմ արել կամ այն եմ արել, բացարձակ որևէ կոնտակտ չկա, շփում, հարաբերություն որևէ տեսակի, ոչ անձնական, ոչ ընկերական, ոչ կուսակցական, ոչ, այո, ոչ մի տեսակի, և այս մի տարվա ընթացքում որքան որ հասցրել եմ հետևել այս գերլարված քաղաքական պրոցեսների ընթացքում, առայժմ չեմ արձանագրել որևէ առանցքային մի փաստ կամ քայլ կամ քաղաքական դրսևորում, որը իմ կարծիքով օգուտ է բերել, օրինակ, լավ չասենք Արցախին, Հայաստանին։ Հետևաբար այն ինչի մասին ես հայտարարել էի կուսակցությունից դուրս գալիս, հերթական անգամ հաստատվեց, ապացուցվեց, եւ որևէ կերպ հնարավոր չի նորից այս ռեժիմի իշխանության պայմաններում գնալ այդ իշխանության ձեռքը բռնել եւ ունենալ միամիտ պատկերացումներ, իսկ ես բացառում եմ միամտության կարխական վարկածը, որովհետեւ քաղաքականությունը այն ոլորտն է, որտեղ
նույնիսկ ամենամիամիտ մարդը այնպես է թրծվում, այնքան շփումներ եւ տարատեսակ ինֆորմացիա է ստանում, այնպիսի ագրեսիվ գայլային պայմաններում է ապրում, որ ուզած չուզած դա այսպես ասենք որթեգրում է այնպիսի ունակություններ, որոնք նախկինում գուցե չունեցել։ Հետևաբար միամտության կանխավարկածը դնենք մի կողմ։ Չկա որևէ առանցքային հաջողություն, որ ես կարող եմ արձանագրել այս առումով, ցավալի է, որովհետև այդ քաղաքական թիմը, որը շատ խոստումնալից էր եւ այնպիսի տարբերվող եւ առանձնահատուկ կեցվածքով էր մուտք գործել քաղաքական դաշտ, որ հույսեր էր արտնացրել հասարակության շատ տարբեր շերտերի մոտ, եւ ցավոք այդ շերտերի մոտ հուսալկություն եւ հիասթափություն ստեղծվեց, եւ այդ հիասթափության մասին նշանակումից ի վեր ես չեմ խափի, եթե ասեմ, ամեն աստծո օր տեսնում եմ, լսում եմ մարդկանց մոտ, ովքեր որ վստահել էին թիմին։ Ռեսուրսը վատնվել է։ Ռեսուրսը վատնվել է եւ վստահությունն է վատնվել, մաշեցվել է հասարակության վստահությունը։ Իսկ քաղաքական որևէ հաշվարկ, ինչ կոնֆիգուրացիա է ուզում է լինի, հա, եթե դու հաշվարկներ ես անում ապագայում որևէ կերպ իշխանության մոտ գտնվելու համար, ապա առաջին հերթին պիտի հիշես, որ քո վարկանիշը դնում ես հարվածի տակ, առաջին հերթին քաղաքացիների մոտ։ Իսկ քաղաքական գործչի, քաղաքական թիմի առաջին գնահատական տվողը քաղաքացին է։ Այդ քաղաքացու մոտ քո վստահությունը պարզապես չես կարողանալու վերականգնել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, Տիկին Կոստանյան։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրը ազգային ժողովի նախկին պատգամավոր, համախմբում շարժման եւ հայակվե քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության անդամ Աննա Կոստանյանն է։ Շնորհակալություն, որ դիտում եք, կհանդիպենք, ցտեսություն։